Paravocele întrelu hamar amen ancam antsekatsvum vichakahanutyun yev hamadzayamek vor da aveli hetarkir e darsnum mer nakhagitsa isk menk sharunakum enk parir te karoges nakhagitsne shanti yeterum yev dimavorenk hajord zuykin tiknayk e parnayk Diana yev hayk bemadrich Arina Aratyan contemporary zamanakakits par Paroghi hamar ինձ թվում է շատ կարևոր է լավ ատմոսֆերան Առաջ անգամ ես էի քաշել Առաջ անգամ ես էի քաշել ժրիբյովկայի ժամանակ ընկել էր ֆոքստրոտ շատ դժգոհ էինք սկզբից այս անգամ ես հրաժարվեցի Հայկը քաշեց եւ ընկավ մեր Ստվում ամ մեզ ավելի մոտիկ ոչ, contemporary, modern, շատ դժվար, բայց շատ գեղեցիկ պար է, իրար վնասել, իրար տրավմաներ ենք պատճառել իմ աչքի տակնակապտել, իրար դունչի տակնակապտել, դե ոտքերի մասին չենք խոսում, բայց կարևոր է արդյունքը լավ լինի. Իմ համար դա այս երաժշտությունը շատ էմոցիոնալ է բայց հենց որ չի ստացվում ինքս էմոցիաները շատ եմ տալիս բայց բարը ստիպում է որ մի քիչ ավելի հանգիստ վիճակում կարողանամ այդ ամենը փոխանցել А у нас гениальные репетиции абсолютно. По-моему, мы воюем между эмоциональностью Дианы и, наоборот, спокойностью Гайка. Пытаемся сделать синтез. Очень хорошая пара, очень красивая пара. И внешне, и по своей энергетике. Очень приятно с ними работать, правда. Гайка жатангисте. Че, конкретай спаримич, инка вели чиште. Զգում ավելի ճիշտ է պարում, քան ես, իհարկե ինքը ինձ պետք է օգնի, որ ես նույնպես կարողանամ ճիշտ ձևով ամեն ինչ անեմ։ Diana եւ Հայկ
Այս այդ ժամանակն է, երբ շատ են ծափարում, այն entity-ից բանը որ անում եք, այ հիմա պետք է անեք։ Դա վերջում կանեք։ Ստացիք։ Վարդան, խնդրեմ։ Նախ ասեմ, որ հրաշալի զույգ եք ինձ թվում, ուղղակի հրաշալի զույգ, չգիտեմ, չափով, ձևով, տարիքով, Նուրիևը մի անգամ իր զուգընկերուհու մասին խոսում էր, ասում էր, մենք ամբողջ կյանքս ատում էինք իրար, բայց Աստված մեզ ստեղծել էր իրար համար բեմում, տպավորություն կար, որ բեմում իրար համար ստեղծված է լինեք, շատ զարմանալի եք, տարիքով նույնիսկ, ինչ զարմանալի պար էր, էլի սպասում էի ժամանակակից պար, հիմա դկցկ-դկցկ կգանք պարեմ, բայց դուք նորից ստանում եք մի ուրիշ աշխարհ, ես մի գուցե մի քիչ ռաբիզ եմ, հա, կամ այդպես լիրիկական, տպավորություն ունեի, տղան բանակ պիտի գնար, աղջիկը ճամփու էր դնում, ես սիրտս կտոր-կտոր է լինում, և ինչքան նուրբ ու քնքուշ զգացում, և ինչքան նուրբ ու քնքուշ զգացումներ եք փոխանցում այսօր այս կյանքին, որը այնքան կարիք ունի դրա, որտեղ փոխհարաբերությունները կոպիտ են, գռիհիկ են, վայ ահա վրա, մենք, ես չգիտեմ, ես ձեզ դիտելով ձեր հետ ապրում էի այդ ամեն ինչը, ես ուզում էի ձեզնից որևէ մեկը լինի, տղան լինի, ինչ խոսք ունի։ Հրաշալի է, շատ շատ լավ է։ Շնորհակալություն Վարդան Պետրոսյան։ Շատ շատ գրեցիք։ Խնդրեմ Սրբույն, լսում ենք ձեզ։ Իմ մոտ նես տպավորություն էր, որ դուք պարում էիք մի դարիճում և չկար հանդիսատես, չկար ժյուրի և դուք միայն երկուսով էիք։ Այդ ձեր խոստովանությունը իրար, այնքան անկեղծ էր, որ ես նույնպես հուզվեցի, շատ գտնված ճիշտ համար էր, ձեր զույգի համար, ապրես Արինա, ես քեզ եմ շնորհավորում։ Բրավո Արինա։ Ես հույսով եմ, որ ձեր այդ համահունջ զույգը դեռ մենք կտեսնենք հետագա մեր ծրագրերում, որտեղ իրոք դուք շատ համապատասխանում եք իրար, ապրեք։ Շնորհակալություն Ժակլին։ Ես կասեի, ես ստեղ գրել եմ, փուչուր, պատմություն, տրագիկ տրամադրություն, սեր, ես կասեի, դուք չեիք ապրում, չեիք պարում, դուք ապրում էիք։ Հայք, դու ինձ ամեն անգամ զարմացնում ես, դու պուճուր ես հեությունով, բայց ներքուստ դու շատ մեծ ես, շատ մեծ ես, հո ներքինը ամնընդհատ դուրս է գալիս, և ձյանան քեզ լրացնում է, դուք շատ լավ զույգ եք։ Իրոք, ապրեք։ Եվ շնորհավորում եմ Արինային, որտեղ ինքը կարողացավ այդ պուճուր ներկայացման մեջ ցույց տալ կյանք։ Բրավո Արինա, ծափարում ենք այն հարավարությանին, շնորհակալություն։ Եվ Ռուդոլֆ։ Ասեմ, որ շատ դժվար է ինձ հուզելը, բայց ես հուզվեցի։ Հա, բրավո, բրավո, բրավո։ Սարա ճանկամա, որ ժուրի անդամները ոտ ենք այս ծափարում են, շնորհակալություն, բրավո։ Արինա, բրավո, Արինա։ Ծափարում ենք Հայկին և Ձիաննային, դե ինչ, քվեարկեք և մոտեցրեք նրանց ինչին, դիարկե Դայվո Մատիս ավտոմեքենային։ Ձիաննա և Հայկ, նրանց հերթական համայն է 07, ճանապարհում ենք։ Հետաքրքիր է, որ զույգն է հիմա հանդես գալու և որ պարավոճում։ I don't know. Լուսինը և Հարութ, բեմադրիչ Գևորգ Մարկոսյան, տանգո։ Սիրելի հանդիսատես, ոնց հասկացաք, մեր պարը հաջորդ արգենտինական տանգո է, շատ կրքոտ և հետաքրքիր պար է, ժուրիները, որ ասացին, ես անցած պարում գայթակղեցի Հարութին, հասա իմ նպատակին,
անգամ չի ստացվում։ Այս անգամ չի ստացվում, նա երես է թեքում ինձանից։ Մեզ թվում է, որ առաջին համերգը մենք ոչ չպարեցինք։ Լավ պարեցինք։ Ահա կարելի ասել, բոլորը ասում էին, որ շատ լավ ենք։ Այն ինչ որ դեմադրված է, այն ինչ որ մեզնից ասում են, որ մենք անենք, կատարենք, այո, մենք լիովին կատարեցինք։ Իսկ թե ինչպես ստացվեց, որ մենք հայտնվեցինք վտանգավոր գոտում, ինձ թվում է հանդիսատեսը թող ինքը որոշի։ Թող ուշադիր նայի։ Ի սկզբանե կուրտիզանուհիներ եմ պարել արգենտինական տանգոն։ Հիմա մեր վրա է բեմադրված, այսինքն ես այդ դերում եմ։